Ազատություն ռադիոկանալից Սիրանուշ Գևորգյանը։ Ամիսներ առաջ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց, որ դուք Վրաստանի վարչապետի միջոցով իրեն հանդիպելու առաջարկ եք արել։ Այժմ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Անկարան հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հիմքում ևս միջանցքի նախապայման է առաջադրում, որքանով է հնարավոր Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Մենք ուզում ենք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորում։ Մենք չենք կարող քննարկել միջանցքի հարց։ Մենք ուզում ենք քննարկել տարածաշրջանի կոմունիկացիաների բացման հարց։ Ես միջև այդ հարցին պատասխանել, արդեն պատասխանեցի։ Ես ընդհանրապես գիտեք, էդ էլ պետք է, չէ՞։ Կա այսպիսի մի բան, Հայաստանը մխրճվել է թուրքական աշխարհի մեջ, և հիմա այդպիսի ընկալում կա, և նաև այնպիսի ընկալում կա, որ Հայաստանը ոչ մի դեպքում թուրքական աշխարհին, այդ թուրքական աշխարհի մի մասն էլ հապկի մեր գործընկերներն են։ Ճանապարհ պիտի չտա։ Ես անկեղծ ասած լավ չեմ հասկանում, թե ինչի պիտի ճանապարհ չտա։ Բայց ես նաև չեմ հասկանում, թե ինչի պետք է մենք միջանցք տանք։ Դուք ասում եք Ադրբեջանն ասում է, որ գրած է ազատ հաղորդակցություն, դա նշանակում է միջանցք։ Եթե նշանակեր միջանցք, գրած կլիներ միջանցք։ Որտեվ երկու պարբերություն վերև գրած է միջանցք, նկատի ունենալով միջանցք։ Մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորենք Թուրքիայի հետ, բայց մենք մի հարց ենք ուզում տանք անկեղծ Թուրքիային և թուրքական աշխարհին, չէ՞, լավ, Ադրբեջանին և Թուրքիային մի հարց ենք ուզում տանք, Թուրքիային նկատի ունենալով, քանի որ իրանք ասում են մեկ ազգ երկու պետություն, իրանք ուզում են Հայաստանը ոչնչացնեն, թե չէ, իրանք ուզում են Հայաստանի Հանրապետությունը ոչնչացնեն, թե չէ, իրանք ուզում են հայ ժողովրդի ցեղասպանությունը շահունակեն և ավարտին հասցնեն, թե չէ։ Եթե չէ, դա ուրիշ հարց է։ Եթե հա, մեր ընտրությունը ո՞րն է։ Մենք նաև ասում ենք, տեսեք, իմիջիայլոց երեկ մի հետաքրքիր բան կար, ափսոս, ես այդ սքրինշոտեր ուզում էի տպեի բերեի, երբ որ ես հայտարարությունը տվեցի, որ ասուլիսի, մի պահ տենց մտատեսնեմ հլը ինչ մեկնաբանություններ կար, ոնտեղ մի երիտասարդկին մեկնաբանություններ գրել, որ ու այդ մեկնաբանությունը այդ պահին ամենաշատ հավանություն ուներ, ամենաբարձացել էր, ամենավերև ու տեսանելի մեկնաբանություններ, երիտասարդկիներ գրել էր, որ մեզ անիմաստ խոսակցություններ պետք չեն, մեզ խաղաղություն է պետք, որ մենք չունենք, վերջակետ։ Այդ հայտարությունը, այդ մեկնաբանությունը ստացել էր ամենաշատ հավանում այդ պահին Facebook-յան իմեջում։ Այդ երիտասարդ կինը իր պրոֆիլ նկարը իր հարսանեկան նկարն էր, հարսանեկան շորերով։ Այդ cover photo-ն իր և իր երեխայի նկարն էր, իսկ իր հարսանեկան նկարի տակ գրառում էր, թուրքը իմ թշնամին է։ Ես ուղղակի ապշեցի, որովհետև ամբողջ քաղաքա մշակութա ենթագիտակցային պրոբլեմատիկա մեջ այդ երիտասարդ կնոջ մի մեկնաբանության իր պրոֆիլ նկարի և cover նկարի մեջ և իր մեկնաբանության մեջ և իր ստացած ամենաշատ հավանումների մեջ ամբողջը արտահայտված էր, ես ուզում էի այսօր նույնիսկ խորհրդակցեցի, ասեցին լավ է, շատ բան կլինի, ասեի, բերի այդ երեք նկարը ցույց տայի, ասեի, այսօրվա ասուլիսը եկեք չանենք, որովհետև սրանով բոլոր հարցերի պատասխանը տրված է, բոլոր հարցերի, պրոբլեմը նկարագրված է մի մարդու կողմից և նրան տված արձագանքի կողմից, դեռ հիշում եք այդ դիսկուրսը, ասում են բանը, որ ես խոսում է թշնամանքի մթնոլորտի կառավարման մասին, դիսկուրս ծագեք, թուրքը մեր թշնամին է, թե թուրքը մեր թշնամին չի, բայց այսօր մի քննարկման ժամանակ իմ խորհրդականը այդպիսի բան ասեց, այդ հարցադրումը մեր իրականության ամենամեծ պրոբլեմն է, որովհետև եթե որևէ մեկը ուզում է որևէ այլընտրանքային միտք արտահայտի, կա շատ հուսալի գործիք նրան տեղում լրացնելու, որ ինքը էլ ծպտուն չանի, ասել դու թուրք ես, դու ծառայում ես թուրքի,
Եվ ինչ որ մեկը մեզ կառավարում է այդ նախադասությամբ։ Եվ մենք հազարամյակի ընթացքում ժամանակ առ ժամանակ հայտնվում ենք մտահոգ գարի կարգավիճակում, որը չի կարողանում ինքը իր կարգավիճակը հաղթահարի, որովհետև իրան վերադարձնում են մտահոգ իր տեղը, ասելով դու թուրք ես։ Մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորենք եւ ես ուզում եմ որ Թուրքիան շատ պարզ պատասխան եւ Ադրբեջանը պարզ պատասխանի ընդ որում ոչ թե հայտարարություններով այլ գործողություններով իրանք ուզում են հայ ժողովրդին ոչնչացնել իրանք ուզում են հայկական պետականությունը ոչնչացնել իրանք ուզում են շահունակեն ցեղասպանության քաղաքականությունը եթե այո մեզ ինչ ընտրություն ամենում բացի դիմադրությունը եթե ոչ ուրեմն իրանք ճիշտ են որ կա պատմական շանս այս տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն հաստատելու եւ մենք պատրաստ ենք մեզ թուրք ասելով չգիտեմ ինչ որ բաներ ասելով մեզ չեն կանգնեցնի որովհետեւ նրանք ովքեր այդ ձևակերպումը եւ բառապաշարը մցրել են մեր լեզվամտածողության մեջ, նրանք ուզում են, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանը միշտ մնա մտաղացուի կարգավիճակում։ Եվ մենք էլի ասում ենք, որ մենք չենք կարող ուղղակի պայքարից հրաժարվել, բայց մենք էլ ենք ասում դեստրուկտիվ, ագրեսիվ, ֆանատիկ չենք եւ չենք լինի։